Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Արեւմտեան Հայաստանի վարչապետ ամփոփեց կառավարության վերջին նիստը եւ պատասխանեց մեր հարցերուն։ Արցախի մեջ ցմերային զորակոչը մեկնարկել է հատիսավոր արարողությամբ։ Ձեր թուրքյան, հայերեն, հուներեն եւ քուրդերեն կողծված հայրենիքն է։ Բաշար Ասադը խոստացել է վերականգնել Դերզորի հայկական եկեղեցին։ Բոլտոնի այցեն հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Թուրքիա հարաբերություններու մեջ լարվածություն առաջացած է։ Դերսիմը ծածկվեցունի շերտով։ Գայացավ Արեւմտեան Հայաստանի ֆուտբոլի հավաքականի ընկերական հանդիպումը ֆրանսական Թուրոնին հետ։ Երկուշաբթի օրը 7 հունվար 2019-ին գումարվեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության կառավարության վերջին նիստը, ինչպես գիտենք կառավարությունը 19 հունվար 2019-ին պիտի իր հրաժարականը ներկայացնե Արեւմտեան Հայաստանի Հանրապետության օրենսդիրաստկային ժողովի երկրորդ գումարման առաջին նստաշրջանի ընթացքին, որտեղի պիտի ունենա հունվարի 18-ին մինչև 20-ը։ Բարոն վարչապետը մեզի ներկայացուց կատարված աշխատանքներ եւ քալիք ընտրություններուն հետ կապված բարձրապանումներ։ Անդրադարձ կատարվեցավ ազգային ժողովի ընտրություններուն եւ բարոն վարչապետը ներկայացուց թե ինչու եկող 5 տարիները ճակատագրական են Արեւմտեան Հայաստանի ազգային իրավունքները իրականացնելու առումով։ Այսօր ցեզի կներկայացնենք հարցազրույցեն հատվածներ, իսկ ամբողջական հարցազրույցը կդեղատրվի մեր գայքին մոդորերուն։ Ներքին գուսակցական այսօր ես եղագետրոնական մարմինի մեջ, դու եղագետրոնական վարչության մեջ Սահեցուցինք, ասինչ գետրոնական կոմիտեին աթարցերով սպաղված են։ Լավագույն բարակային Հայաստանի Հանրապետության մենք կաչակցինք ասկնենք Արեւմտեան Հայաստանի լուրջ պատասխանատվություն վերցնող չկա բացի Արեւմտեան Հայաստանի պետական կառույցը։ Հոս է մեր մոտ զարմանք առաջացնողը, թե իրենք չեն ներ Թեյալ չեն անդրադառնար ընողին, թե գուզալ ավել լավևոր չեն անդրադառնար, կխանգարեին Երևան։ Այդ մեկը իմանալով այսօր կփորձեն մեզանման, ասենք, մեզի նմանող ծրագրեր ձեռնարկել։ Հիմա ինչ որ պիտի ֆինանսավորվի Թուրքիո մեջ, Ստամբուլեն, հայկական հերուստա դեսության գայք, անինչ որ տուգունիք, որ արդեն գաշխադի 3 տարի է իվեր։ Եկ գա, հոն մեկատը ստեղծել է ինչ, ոչ տող ստեղծվի, վաղադեսնենք նյութերը։ Նոր գսկսվի խոսվիլ գիլիգյո մասին, երբ որ մենք Սուրյո և լիպանանի դեղական ուժերուն հետ գիլիգյո ասկային խորուրդը ստեղծեցինք 30 հոկտեմբեր 2018-ին, ատկեց հետո, հո իմա գիլիգյո մասին խոսողները շատցան, սևրի տաշնակիրը մեր վավերացնել են հետո սևրի տաշնակրի մասին, գամ մուս մեթոդը արդյոք գա Արևմտեան Հայաստանի իրավունքները պաշտպանող կառույցներ, կարծես չեն գիտեր, չեն լսած։ Եվ ծիծաղելին անեն, որ այսպիսի հոդվածներ կգրեն անձեր, որ մեզ անձամբ կճանչնան։ Այսինքն ոչ թե մարդը հայրենասեր է, լավ քրիչ ունի, բայց չէ տեղեկացած, որ կա Արևմտեան Հայաստանի ինչ-որ պետական կառույց։ Շատ լավ գիտեն։ Ամեն բարակայի։ Նորեն ժողովրդական խոսքով գսեն, պանը պանեն անցած է, մենք արդեն գիտենք մեր թիրքերը ուր են, և իրականության մեջ գրնալալ որոշ հանքրվանիմը գարիքը ունեինք այդ կոյություն ունեցած անկորձունյա հայկական գարույցներուն, այսօր իրականության մեջ այնքան ալ գարիքը չունինք, մենք այսօր գարիքը ունինք մեր ժողովուրդին, թե դարակիր ժողովուրդի գիտագից հատվածը, որ արդեն օրս օր է երթալով կպազմանա մեզ հետևողներուն թիվը և գարիք ունինք կրավյալ Արեւմտեան Հայաստանի և գիլիկյո տարածքներում մեջ ապրող հայության, որ նորեն օրս օր է ավելի ոչ թե միայն կպազմանա կարճ ասեմ, որպեսզի պետք եղածեն ավելի չսեմ, կդառնան ներկա և պատրաստ այդ պատասխանատվությունները ստանցնելու, երբ որ բախագուկա այս եկող 5 տարվա ընթացքին։ Այս 5 տարին ճակատագրական են։ Այս 5 տարվա ընթացքին պիտի ավարտվի Սուրյո պատերազմը։ Այսինք տարվա ընթացքին է, որ տարածաշրջանի ապակա քարտեզը վերջնական դեսք պիտունենա։ Այսինք տարվա ընթացքին է, որ միջազգային հարաբերությունները, որոնք անխուսափելի գերբով միջինարևելքը աշխարհակահաղական մեծ կարևորություն ունի։ Արցախի պաշտպանության բանակի գետրոնական հավաքագետը ներս հունվարի 9-ին տեղի ունեցել է հանդիսավոր արարողություն նվիրված 2019 թվականից մերային զորակոչի մեկնարկին, ինչպես տեղեկացուցին Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունեն, պաշտպանության բանակին մեծ ծառայելու եկած առաջին նորակոչիկներուն շնորհավորելու եւ իրենց խորհուրդներն ու մաղթանքները փոխանցելու եկերեին Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Գարեն Աբրահամյանը Փարսաստիճան, հրամգազմի և հասարակական գազմագերբություններու ներկայացուցիչներ, հոգևորականներ, շնորհավորելով օրվա, հերոս հայրենիքի պաշտպաններուն սահմանադրությամբ իրենց վերաբախված առաքելությունը ստանցնելու արդիվ։ Պաշտպանության նախարարը վստահեցուցել է, որ բանակի հրամանատարությունը պիտի ենե հնարավոր ամեն բան, որ նորագոչիկները արագ հարմարվին և լիարժեք զինվորականներ դառնան հանգամանքը, որ տարածաշրջանային ու աշխարհակահաղական մարտահրավերները հաջողությամբ թիմակերավելու կարևոր նախապայմաններն են։ Թրկական մեջլիսի քյուրդ պատգամավոր Ֆարհադ Անվոն իր ելույթի ժամանակ անդրադարձել է այն տարածքներուն, որոնք մինչև այժմ փրազակրված են Թուրքիա կողմէ։ Ելույթի ժամանակ անհստակ շեշտեր է, որ այդ տարածքներուն ապրել են հայերը, հույները, քյուրդերը։ Դուք սականվանեք ձեր հողը, սա ձեր հողը չէ, ոչ այլ Էրդողանի գուսակցության հողն է։ Հողը ձեր բոլորեն մեծ է, անգպատկանի իրական դերերուն։ Պատմությունը այս բոլորի իրական վկան է, ձեր Թուրքիան հայերեն, հուներեն և քյուրդերեն կողծված հայրենիքն է։ Պատմությունը իմ վկաս է։ Ինչ կրնակ դուք ասել, սպանեցեք զիս, ես կսեմ ճշմարտությունը։ Ես մեկն եմ այն մարդոցմե, ով գաբրի այս հողին վրա հազարավոր դարի է, դուք եկաք և բնակարավեցիք զայն։ Ելույթի ժամանակ նշել է քյուրդ պատգամավորը։ Նշենք, որ պատգամավորի ելույթի ընթացքին Միջլիսի թուրք պատգամավորները կսպառնային նույնիսկ սպանելու Ֆարհադ Անջոյին կամ այլ վերջինս փանդ ուղարկելու։ Հայաստանին Սուրիա մեկնած խումբը գլխավորել է Հայաստանի Սուրիա-հայ համայնքի նախագահ Ջորջ Բարսեղյանը։ Ջորջ Բարսեղյանը նշել է, որ աշխուժությունը սկսել է Հայաստանի մեջ Սուրիոնոր թեսպան նշանակվել են ետք։ Թեսպանադան նոր գազմը սկսեցավ գործուն աշխատել Հայաստանի մեջ Սուրիո-հայ համայնքի հետ։ Այդ ժամանակ ընդրվեցավ Հայաստանեն ներսուրիա-հայ համայնքի վարչություն, զոր գլխավորեց Ջորջ Բարսեղյանը։ Աննկատեց, որ Սուրիո կառավարությունը մեծ նշանակություն կտա հայկական համայնքին, այսօր մասին միշտ ասվել է։ Ջորջ Բարսեղյանը բադահական չհամարեց այն, որ Սուրիո նախագահ Բաշար Ասադը հանդիպման ժամանակ խոստացավ Դերզորի սրբոց նահատակած հայկական եկեղեցին իր միջոցներով վերականգնել։ Սուրիա կատարած այցելության ընթացքին հանդիպումներ եղել են վարչապետի, խորհրդարանի նախագահի, բիզնես ոլորտի ընկերություններուն հետ։ Ամերիկան Միացյալ Նահանգներու ազգային անվտանգության հարցերով Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահի խորհրդական Ջոն Բոլթոնի Անկարա այցեն հետո Ամերիկան Միացյալ Նահանգներու Թուրքիա հարաբերություններու մեջ լարվածություն առաջացել է։ Ամերիկան Միացյալ Նահանգներու ազգային անվտանգության հարցերով Ամերիկան Միացյալ Նահանգներու նախագահի խորհրդականի այցի օրագարկային հարցը Սուրիայեն ամերիկյան զորքերուն դուրս բերումներ։ Բոլթոնը հայտարարել էր, թե Սուրիայեն Ամերիկան Միացյալ Նահանգներու զորքերը դուրս բերման նախապայմանը պիտի ելնա քյուրդերու պաշտպանությունը։ Սուրիո մեջ Ամերիկան Միացյալ Նահանգներու դաշնակիցները քյուրդ զինյալներն են, որոնք մինչև հիմա կբայկարին իսլամական պետության դեմ, սակայն Թուրքիան զանոնք կհամարի ահաբեկչական եւ մտադիր է ոչնչացնելու անոնց։ Միաժամանակ Ամերիկան Միացյալ Նահանգներու դաշնակիցները ամերիկյան զորքերու դուրս բերումը կհամարեն թիկունքեն հարված եւ կվախնան Թուրքիայի հարձակումեն։ Դերսիմի մեջ արդեն մեկ շաբաթ դեղացող արածությունը լրացուցիչ բարդություններ հարաճացուցեր է, փակեն համայնքային եւ քյողական 200-ը ավելի ճամփաներ։ Շրջանի դարբեր վայրերու մեջ բարբերաբար էլեկտրահոսանքի անջատումներ գլան, իսկ որոշ քյուղերու մեջ արդեն քանի օրեի վեր լույս չկա։ Արեւմտեան Հայաստանի այլ շրջաններում մասնավորապես Օրդուի, Վանի, Բիտլիսի, Գարսիի, Բենգոլի, Մարտինի, Սղերտի, Մարաշի, Արարատի մեջ տեղացած արածյունի պատճառով դպրոցները փակվել են։ Երեկ Արեւմտեան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը Մարսելի ուսումնամարզական հավաքի շրջանակները ներս անցուցել է վերջին ընկերական հանդիպումը ֆրանսական Թուլոն ակումբին հետ։ Խաղն ավարտվել է 2-0 հաշվով հօգուտ ֆրանսական թիմին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ նախքան հանդիպումը Արեւմտեան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ֆուտբոլիստները Հարություն Վարդանյանի գլխավորությամբ այցելել են Մարսելի սրբոց թարգմանչած մայր եկեղեցին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Ավրամ Ռուսոս Հայատնովը։ She's need so Magana, Լեսարովական փոխանցական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական կայքէջեն։ Մնացեք խաղաղությամբ։